Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգով նախագահ, արգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Եթե դուք ասում եք, որ Արցախի լուծարման փաստաթուղթը վավեր չի, ինչի էիք ամեն ինչ անում, որ Արցախի ժողովուրդը դուրս գա Արցախից։ Ասեք, վավեր չի։ Ինչի էիք համոզում, որ հանձն են Արցախը, ինչի գնացիք դաշնակ նախագահ, դաշնակներով նախագահ ընտրեցիք, ով լուծարեց։ Ես ձեր տրամաբանությունը չեմ հասկանում, դուք ձեր տրամաբանությունը հասկանում եք։ Այսինքն եկել եք ասում եք, այդ փաստաթուղթը վավեր չի, բայց այդ փաստաթուղթը ստորագրելու հիմքով Արցախի ժողովուրդը բռնի տեղահանվել է ձեր գործողությունների արդյունքում։ Մեզ հիմա հանդիմությունը առաջարկում եմ, որ մենք հանդիպենք Արցախի Լեռնային Ղարաբաղի ուրեմն պատգամավորների հետ։ Ես ցանկություն չունեմ անձնապես օրինակ հանդիպել Լեռնային Ղարաբաղի պատգամավորների հետ։ Դուք լսել եք Լեռնային Ղարաբաղի պատգամավորները ինչ լեքսիկոնով ու ինչ բառամթերքով են խոսում Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված ազգային ժողովի մեծամասնության մասին։ Խայտառակություն ուղղակի, ու դուք մտածում եք, որ մենք իրենց հետ պետք է հանդիպենք, իրենց հետ նախ պետք է մի հատ իրավապահները հանդիպեն, մի հատ հասկանան այդ ինչ պայմանավորվածությունների արդյունքում լուծարեցին Լեռնային Ղարաբաղը և ներերեցին ժողովրդական լեզվով ասած յուղը վրեն զենքերն ու պատրոններն էլ հանձնեցին, նվիրեցին ադրբեջանցիներին, կամ չգիտեմ, ելում նվիրեցին, այդ դուք լավ կիմանաք։ Հետո ասում եք, հրաժարվել եք սրանից, հրաժարվել եք նրանից, հանձնել եք ես, հանձնել եք են, ժողովուրդ ջան, այս ամառային ընթացքը երևի ինչ-որ հիշողության թարմացման անհրաժեշտություն առաջացնում, դուք եք հրաժարվել Լեռնային Ղարաբաղից, դուք եք պալատական հեղաշրջում արել և վաճառել Լեռնային Ղարաբաղը, ու ամեն ինչ արել եք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը բռնի տեղահանվի ու գա ու զրկանքների միջով անցնելով գա ստեղ։ Ձեր սիրելի Արցախի նախագահն էլ արդեն բազմիցս ասել ենք, ուղղաթիռով բերեցիք ստեղ, չգիտենք էլի ինչ պայմանավորվածությունների արդյունքում։ Այսքանը կարծում եմ, ու մեկ էլ այդ լուրջ չի էլի, մի պրոցեսի արդյունքում 140,000-ից ավելի Լեռնային Ղարաբաղի բնակիչի բռնի տեղահանել, հետո գալ էստեղ ասել դա վավեր չի։ Լավա չեք ասում, Շահարամանյանը մեջքի հետևում մատերով խաչեր արել, լուրջ չի էլի։